Գնա մեռի, արի կսիրեմ, ձեզով է ասել, որ վերադարձ կա, կամ եթե գնամ, ինչպես դառնամ հետ, երբ վերադարձի ճանապարհ չկա։ Շատ մի մտածեք, այնտեղ վերևում ամենամաքուր սերն է Աստծո մոտ, երբ որ ծարավ ես, հոգնած ճամփեքից, տեսնում ես հանկարծ մի մաքուր առվակ, վազում ես խմես ջուրն այդ սառնորակ, ու կողքիդ կեղտոտ լիճը չես մտնի, հիմարն է ուզում իրեն կեղտոտի։ Անդարձ այն ուղին, որ ես կգնամ, այնտեղ սուտ կեղծիք չկա, հասկացեք։ Մահիցս հետո որքան էլ կանչեք, էլ չեմ դառնա հետ։ Ու քանի քար էլ վրաս որ դնեք, հոգին իմ թեթև չի սիրի նրանց։ Հոգիս հոգի էր սիրում, հասկացեք, ոչ ծանր քարեր ձեր սրտի նման։ Մարդիկ, ես աշխարհ եկա մի պոետ, ու շատ ցանկացա, որ սիրենք միմյանց, որ մարդը մարդուն տա ամպից մի սեր, որ չկործանի, մարդուն չուրանա։ Ես հոգիս, մարդիկ, տվեցի նվեր, իսկ դուք սուտ արցունք շիրիմիս վրա։ Իսկ դուք կհիշեք, երբ որ չլինեմ, կպատվեք, երբ որ դառնամ շիրմաքար։ Անտարբեր աշխարհ, քո մեջ ապրեցի, չճանաչեցիր քո խենթ պոետին։ Իմ մաքրությանը գիժ անվանեցիր, երբ որ աշխարհիս ցավից եմ գժվել։ Ու ամեն անգամ հոգուս գրիչով գրել եմ ես ձեզ մաքրություն խնդրել, բայց չեմ հասկացվել։ Միշտ գնա մեռի, արի կսիրեմ երգեցիք, մարդիկ։ Ես առա ցավոտ երգն ու գնացի, բայց էլ ուր դառնամ։ Քար ու շիրմաքար սիրող աշխարհին պոետս պետք չէր։ Մաքրություն ու սեր ուրացած մարդկանց ինչ սիրո երգեր։ Առանց այն էլ այս քարերի մեջ շատ ապրեցի, Աստված։ Գոնե երբ գնամ, կյանքից հեռանամ, հույսս դու ես, Տեր, որ հոգիս կառնես, մի լավ կկարես, բզկտված է շատ։ Ու ինչպես միշտ եմ ծնկած քեզ խնդրել, այս անգամ նորից, մի վերջին անգամ, խնդրում եմ, Աստված, սեր տուր դու մարդկանց, որ գնա մեռի, արի կսիրեմ չլինի էլ, Տեր, որ երբ մարդը կա, նրանով ապրեն։ Այս քար սրտերին տուր գութ, մաքրություն, ու սեր տուր մի քիչ մարդու նմանվեն։ Առանց այն էլ այս քարերի մեջ շատ սիրտս փշրվեց, բայց հոգնած հոգիս մինչև վերջ, Տեր իմ, քո առաջ ծնկեց։